մենք մեր քաղաքական մոտեցումներում եղել ենք հստակ, Գագիկ Ծառուկյանը եղել է հստակ, իր առաջի հայտարարությունը եղել է, որ նա եւ մեր քաղաքական թիմը ժողովրդի կողքին է եւ ժողովրդի պահանջն ցանկությունը մեր համար կարեւոր է, ինչը եւ արտացոլում է հուշագիրը։ Պանական փոփոխություններ արեցիք, պարոն Էֆիաջան, ամեն ինչ արեցիք, որ այդ հանդիպումները չկայանային, ըստ էության կանոնակար օրենքի փոփոխությունները գործարքի մեջ եք պայմանավորվում։ Հարցը որ տալիս եք, իր մեջ կողմնորոշող բովանդակությունը անընդունելի եմ համարում, որովհետեւ տեսեք, այդ օնեստական նախաձեռնությունը մեր խմբակցության ներկայացուցիչներն են եղել, որոնք պարզաբանել են, որ պետք է իրավական տիրույթում տեսնել եւ գնահատել, որովհետեւ այստեղ մեկնաբանությունները բնականոն գործունեության հետ էր կապված։ Բայց մի հատ շատ կարևոր բայց կա։ Եթե ժողովուրդը ընդվզում է այս մոտեցմանը եւ ցանկություն է խորհրդանական ընտրությունները օր առաջ կամ դեկտեմբերին հասկացնել, Գագիկ Ծառուկյանը կամ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կամ Ծառուկյան Դաշինքը որովից է խնդիր այստեղ չի տեսնում եւ չունի։ Ինչի հետ կապված, ասում եմ, մենք որպես առաջին քաղաքական ուժը այդ փաստաթղթի տակից ստորագրել ենք։ Ընդ որում, քննարկումները, երբ որ սկսվեր, նույնա բովանդակ խոսակցություն էր լինելու։ Եվ այդ փաստաթուղթը ըստ էության ու չի համարում, որ դա կարող է պատճառը հանդիսանալ։ Եղել է այն, ինչ որ եղել է, հիմա ամեն մի հարցի դեպքում մանրակրկիտ, մանրամասն իրավականներ, քաղաքականներ, այնուամենայնիվ պետք է մեր ցանկության եւ մոտեցման հետ կապված մեկ անգամ եւս վերահաստատենք, որ ժողովրդի ցանկությունը պահանջը մեր համար ընդունելի է, ընկալելի է, արտահերտ ընտրություններ անցկացնելու, մենք դրա հետ կապված ունեցել ենք առիթ խոսելու, ընդ որում պարոն Փաշինյանին ներկայացրել ենք, որ մենք պատրաստ ենք 2018 թվականի հունիսին կազմակերպել եւ անցկացնել քաղաքական արտահերտ ընտրություններ։ Եթե ընդհանուր հայտարարի հենց այդ ժամանակահատվածում են մենք գանք եւ պարոն Փաշինյանը համաձայներ, մենք որովիցե խնդիր չենք տեսնում։ Բայց այդ ժամանակահատվածում կառավարությունը բերեց ծրագիր գործունեության 1 տարվա ըստ էության, որտեղ նաեւ ամրագրված է մինչեւ 1 տարի։ Հիմա հարցը ձևակերպեք այս տեսքով, գտնում ենք, որ անհրաժեշտությունը կա դեկտեմբեր ամսին իրականացնելու կազմակերպելու։ Մենք դեկտեմբեր ամսին իրականացնենք։